Հայտնում միջոցառման կազմակերպիչներին իսկապես պահանջված միջոցառում է եւ ամենակարևորը որ ընդնանում է գիտականության մատնորոշտը պահպանելու ցանկության շրջանակներ ես իհարկե կփորձեմ չքաղաքականացնելին ելույթը բայց վերջին մասով չեմ խոստանում նախ ես ուզում հասկանալ այդտեղ հեղինակավոր իրավաբաններ կան այն ազնվորությունը որ երեք չառաջորը մասնակցում էր այդ հապկի խորհրդի նիստին դա որքանում է լիազորված հապկի կանոնադրության համաձայն հապկի խորհրդի անդամ կարող է լինել պետության ղեկավարը ես վերջում էր 2018 թվականին փոփոխություն արեցին ինչպես նաև կառավարության ղեկավարը եթե այդ մասին նախատեսված են դերպետական օրենսդրության Հայաստանի Հանրապետությունում, եթե ես փոխարվեմ, ես ներողություն կխնդրեմ, հեղինակավոր իրավաբաններ կան, թողուղեմ, բայց Հայաստանի Հանրապետությունում ես չեմ հանդիպել համենայն դեպս. Այդպիսի նորմատիվ իրավական ակտ, համաձայն որի վարչապետը, իսկ ավելի ստույգ վարչապետի աթոռին հայտնված անձնավորությունը, իրավունք ունի անվտանգության խորհրդում հապկի, խորհրդում Հայաստանը ներկայացնել. Եվ մենք գիտենք, որ սահմանադրության 6-րդ հոդվածի առաջին մասի համաձայն պետական մարմինները, տեղական ինքնակառավարման մարմինները եւ պաշտոնատար անձին իրավասու են իրականացնել միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են սահմանադրությամբ կամ օրենքներով։ Ես այդպիսի օրենք չեմ տեսել, որը վարչապետին լիազորի մասնակցել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդին որպես խորհրդի անդամ։ Սա իրավաբանական մասով Իսկ հետո մի փոքր չասեմ զուտ քաղաքական, բայց սա ծիծաղի առարկայի վերջին խազն էր, վերջին նշաձողն էր։ Երբ որ հապկի նախագահ երկրի այսպես կոչված ղեկավարը, իհարկե ես իրան ղեկավար չեմ համարում, որովհետև Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրության 123-րդ հոդվածի համաձայն պետության գլուխը նախագահն է։ Պետությունը նախագահն է ներկայացնում իմ պաշտոնը։ Եվ որ մեկ ասում են երկրի ղեկավար առաջի տիկին, այդպես բան չկա։ Դա ցանկալի, բայց ոչ իրական կատեգորիա։ Ինչ առաջի տիկին, ինչ ղեկավար։ Ղեկավարը հանրապետության նախագահն է։ Այլա խնդիրը, որ այսօրվա հանրապետության նախագահ Հայաստանի ղեկավարման հետ այնքան կապ ունի, ինչքան օրինակ ես լազերային էպիլացիայի։ Հա, բայց նա իրավասու չէ ներկայացնել Հայաստանը։ Նա կարող է տնքել միջազգային պայմանագիր, որտեղ միջազգային պայմանագրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն վարչապետ այն պաշտոնյանն է, ով իրավունք ունի կնքել պայմանագիր, բայց կոնկրետ հավաքական անվտանգության պայմանագրի խորհրդի անդամ չի հանդիսանում ինքի իր պաշտոնը։ Բայց ամենամեծ խայտառակությունը ոչ թե իրավական բնույթում, այլ ավելի շատ քաղաքական, չգիտեմ, մարդը լինելով հավաքական անվտանգության պայմանագիր կազմակերպության նախագահ երկիր վերջին պահին հրաժարվում է ստորագրելուց, այսինքն դա նշանակում է, որ ինքը այդ պայմանագրի տեքստին ծանոթ չի եղել, մի վարկած եւ երկրորդ վարկածը եթե ծանոթ է եղել, բան չի ժամանակին ձեն չի հանել։ Այդ ոչ կարելի է դա հասկանալ, բերում են կոպիտ ասած դեմը դնում են փաստաթուղթ, ինքը վերջի պահին որոշումը հայրենասեր ձևանալ եւ իր ծառայով վերատվամիջոցներն են շահարկում են այդ իրավիճակը եւ ասում են այդ տեսեք վարչապետը հակահայկական հակապետական ստորագրություն չդերեց։ Արա բայց վարչապետը ինչ էր անում մինչեւ այդ։ Բայց չի ասել նա բերեք դնամ ես ինչ եք տարի ինձի։ Նախագահ երկիր հապտի։ Սա խայտառակության գագաթնակետն է։ Եվ նա Իտիվս այլ գործած մեղքերի երեք մտի հրաժարական տար, որովհետև նա Հայաստանը ներկայացնելու բարոյական իրավունք չունի, նա ընդհանրապես չի տիրապետում պետականաշինությանը եւ խաղաղության պայմանագիր, համաձայնագիր, սա ի՞նչ է նշանակում, երեք կրակոցները նեղել վիրավոր աղեր, ի՞նչ խաղաղության մասին է խոսքը, այդ նույն բանն է, ես պատկերավոր համատությունների սիրար եմ եւ այսօր չեմ զլանա իմ սիրահարությունը արտահայտելու, ոնց որ մեկին ասես գալու ենք աղջկա կուզելու, մինչև նշանդրեք օրը անդադ քնենք ես այդ աղջկա, հայտարարական ես, հետո ասես գալու ենք կուզելու, ես չեմ հավատում որևէ խաղաղության համաձայնագրի, այդպիսի բան չկա, մանավանդ երբ որ վարչապետի մակարդակով փոխաբերական իմաստով ինքնախոստովանական ցուցմունք է տրվել առ այն,
որ չմտածեք, հանկարծ հույս չունենաք, որ խաղաղության համաձայնագիրը կնքելու հաջորդ օրը ամեն ինչ նորմալան լինելու։ Նույնը ասել են նաև իր որոշ խոսնակներ և գրչակներ։ Ես չեմ հավատում այդ համաձայնագրին, ես մի բան գիտեմ, որ իշխանությունը պետք է պատկանի ժողովրդին նվիրված մարդկանց, ժողովրդին իդեմս իրենց նվիրված մարդկանց, իսկ մարդիկ, որոնք թքած ունեն ժողովրդի կենսամակարդակի վրա, անվտանգության վրա, նրանք ուղղակի իրավունք չունեն ղեկավարել երկիրը։ Շնորհակալություն, ուշադրության համար։